որպես անհատ ես ինձ վրա եմ զգացել ներառական կրթության, այսպես արդյունավետությունը, անձի զարգացման, անձի ներառման, անձի, չգիտեմ, իր նպատակներին կամ ընդհանուր միջև մասնագիտություն ստանալու հարցում։ Անուշ Ասլանյանը կրթություն է ստացել այն ժամանակ, երբ համընդհանուր ներառական կրթությունը Հայաստանում դեռևս չէր կիրառվում, թեև այսօր Անուշը շատ բաների է հասել եւ ինքն էլ կարողանում է աջակցել եւ օգնել հաշմանդամություն ունեցող անձանց, բայց միևնույն է բժիշկ դառնալու երազանքը մնացել է անկատար։ Ինչու չեմ գնացել, որովհետեւ շենք համաչելի էր ու դրա հետ կապված չեմ դիմել։ 2014 թվականին Հայաստանում ներառական կրթության սկիզբը դրվեց եւ համընդհանուր ներառական կրթության արդյունքում հատուկ դպրոցներում սովորող երեխաներն իրենց կրթությունը շարունակեցին հանրակրթական դպրոցներում, բոլոր մյուս երեխաների հետ համատեղ։ Վանաձորի թիվ 27 հիմնական դպրոցում այսօր սովորում է ծանր եւ միջին խնդիրներ ունեցող 17 երեխա։ Դասվարալի Սամարաբյանը գտնում է, որ համընդհանուր ներառական կրթությունն օգնում է աշակերտների ճիշտ դաստիարակությանն ու կայացմանը։ Առաջի դասարանում օրինակ լրիվ ուրիշ էր տվյալ աշակերտը, բայց հիմա արդեն երկրորդ դասարանում ես կտրուկ փոփոխություն նկատել եմ դեպի լավը։ Ներառական կրթությունը նպաստում է նաև այս երեխաների հասարակության ինտեգրվելուն։ Բավականին շատ աշակերտներն են աջակցում, փորձում են ներգրավել իրենց խաղերի մեջ, գտասրտություն անպայման դաստիարակվում է նաև մնացած աշակերտների մոտ։ Շատ երեխաներ կային, որոնք սկսեցին արդեն հայտնաբերվել դպրոցներ հաճախել, ոչ թե շատացան երեխաները, այլ հայտնաբերվեցին։ Կարևորը, որ այդ մարդիկ դուրս են գալիս և մյուսները տեսնում են, այս մարդիկ ևս տեսնում են մյուսներին։ Ներառական կրթությունը, սակայն, իր հետ բերել է բազմաթիվ խնդիրներ, սկսած չափորոշիչներին չհամապատասխանող թեկահարթակներից մինչև համապատասխան միջավայրի և պայմանների ապահովում։ Խնդրով երեխաների համար իհարկե շատ լավ էր, որ ներգրավեցին հանրակրթական դպրոց։ Իրենց լիարժեք մարդ են զգում, իրենց զգում են հասարակության մի մասնիկ, շրջապատի երեխաներն էլ աչքներին սովորում են նման աշակերտի հետ համագործակցելը, շփվելը, բայց ուսումնական պրոցեսում իհարկե բավականին խանգարող հանգամանք է, երբ կա դասը խանգարող կամ ուշադրություն գրավող մի երեխա։ Կրթական համակարգում առկա խնդիրների պատճառը Անուշ Ասլանյանը բացատրում է օրենսդրության բացերով, որոնք շտկելու համար երկար ճանապարհ պետք է անցնել։ Չունեն Դաունի համախտանիշով, աուտիզմ համախտանիշով երեխաների հետ աշխատելու որևէ փորձ չկա։ Շատ կցանկանամ, երբ որ մենք խնդիրներ ենք տեսնում մեր դպրոցում կամ մեր կրթական համակարգում, բարձրաձայն ենք սրա մասին։ Համատարած բարձրաձայնելը, դա օրենսդրական փոփոխության հիմք կառաջացնի կամ որոշման փոփոխություն կառաջացնի։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների թիվը այսօր Վանաձորում հասնում է 425-ի։ Համընդհանուր ներառական կրթությունն առաջիկայում կներդրվի նախակրթարաններում, ապա արհեստագործական ուսումնական հաստատություններում և ուսումնարաններում։ Միքերուստա ընկերություն, Ռեգիոն 5+ համար։